Ուրեմն գյուղատնտեսության բոլոր ոլորտներին է հարվածում, ես ներկա պահին ասեմ, որ ոլորտին է հատկապես ամենամեծ հարվածը, որտեղ տենց քիչ, օրինակ ծիրանի աճեցման արտադրության մեջ այս տարի կարելի ասել մեր ժողովրդի բախտը, չգիտեմ, ասեմ բերել ա թե չի բերել, կարկտահարության, ցրտահարության, գերխոնավության պայմաններում փոշոտում տեղի չունեցավ, այս տարի մեր ծիրանի բերքը բավականին ցածր էր, ինչը ենթադրում է իրացման խնդիր չկա։ Որոշակի քանակներ ծիրանի գնացին Պարսկաստան, թե Պարսկաստանից որ երկիր էքսպորտ եղան, իմաստ չունի ասելու, մեզ չի էլ հետաքրքրում։ Որոշակի մաս իմ ընկերներն են արտահանել Ուկրաինա, Լվով, Կիև եւ այլ քաղաքներ։ Շատ չնչին տոկոս են ինչ որ մեր իշխանությունը ցույց է տալիս հաղթանակ եվրոպական շուկա մուտք գործել, չնչին տոկոսներ էլ մտել է եվրոպական շուկա։ Այսինքն մի մեքենա փոքր գնացել է Գերմանիա, 1 տոննա 100 կիլոյի չափ վերջերս գնացել է Ֆրանսիա, ու սենց։ Ու մի 10 օրից ծիրանը կվերջանա ընդհանրապես, ծիրանի հարցը այսքանով կհամարվի փակված ու տեղական շուկայում էլ էլի ծիրանը վաճառվում է ինչ որ քանակ էլի, անցած տարի օրինակ 50,000 տոննա է արտահանվել, այս տարի ամբողջ Հայաստանում 8,000 տոննա ծիրան կարող է չլինի։ Մոտ հա, տեսեք ինչքան է պակաս, 6-7 անգամ պակաս է բերքը, ինչը այդքան ուժեղ ազդեցություն չունեցավ սահմանների փակելը ծիրանի ոլորտում։ Ծաղկաբույսները ամենամեծ, ինձ համար ամենավատ ցավալի վիճակում գտնվողը ներկա պահին ծաղիկ աճեցնողներն են, որովհետև անցած տարի արտահանվել է 96 միլիոն հատ ծաղիկ 50-60 միլիոն դոլարի։ Ու ծաղիկն էլ այն մշակաբույսն է, ինչի մասին բազմիցս խոսել ենք, որ իրան ոչ կարող ես պահել սառնարանային տնտեսությունում, ոչ կարող ես վերամշակել, ոչ կարող ես պահածոյացնել, ոչ մի բան չես կարող անել։ Ինքը հասունանալու է ծաղկի թափի, ծաղկի թափի։ Դրա համար այսօր մենք ականատես ենք լինում ամբողջ սուպերմարկետների ցանցում էժան կոպեկներով այդ ծաղիկի։ Ես շատ կխնդրեմ մեր ժողովուրդը եւ գնեն այդ ծաղիկը եւ չուրախանան այդ էժան գների վրա, որովհետեւ դա գուժում է մեր ծաղկաբույսների բանկրոտի գնալը, ձախողումը, սնանկացման գնալը, ու եթե սենց երկար շարունակվի, ես չեմ պատկերացնում այդ մարդիկ ինչ են անելու, որովհետեւ մեծ մասը ջերմատնային տնտեսությունները իրենք կառուցել են վարկով, վարկային միջոցներով եւ իրենք հնարավորություն չեն ունենալու այդ վարկը փակեն։ Լոլիկի ոլորտում արդեն տեսել եք, խանութներում այսօր վաճառվում է 140 դրամով, եթե դրանից հանում եք 20% ավելացած արժեքի հարկը, այսինքն 140-ից որ հանենք 16,6%, հիմա հեսա մեր հանդիսատեսը կարող ասի, բա դու 20 ես ասում, 16,6 ես հանում, այդ վերևից պիտի հանես 16,6%, 140 հանած 16,6%, այսինքն 116 դրամով խանութը նշանակում է ինքը վերցնում է 90 դրամով։ 90 դրամով լոլիկը բացարձակ ձեռնտու չի որևէ արտադրողի։ Ու ինքը լրջագույն խնդիր է։ Այո, նաև ասում են, նշանակում է 50 են վերցնում, իսկ 50 դրամ, եթե դու քո ջերմատնային տնտեսությունում քաղող բանվորներ բարձես, որ այդ լոլիկը քաղեն, տարայավորեն եւ տեղափոխման ծախսը անես, 50 դրամ քո վրա կարող է այդ ամբողջ այդ պրոցեսը 50 դրամ արժենա։ Այսինքն իրականում քո լոլիկը 30 դրամով էլ չես կարողանում վաճառել, իսկ Հայաստանում այդ լոլիկի սերմերը ներկրվում են դրսից, սածիլները ներկրվում են դրսից, վառելիքի ծախսը բնականաբար ջերմատնային տնտեսություններն են առաջինը տուժել, որոնք մինչև հասունանալը լոլիկի այդ ջերմատնային տնտեսությունները ժամանակին վառելիք օգտագործվել տաքացել են, ինչը նշանակում է նրանք լուրջ վնասներ են կրում։ Ես երեկ արտասահմանից հեռուստաընկերություն էր եկել եւ ինձ խնդրեցին, որ ես տանեմ երկու ջերմատնային տնտեսություններ, որպեսզի նկարեն։ Ուղղակի շատ մեծ ցավ ապրեցի, լոլիկի ջերմատուն էր, որի տերը հաշվարկել էր, որ լոլիկը այդպես մնա իր ջերմատան մեջ փչանա, թափի, ավելի էժան ձեռնտու կլինի, քան ինքը քաղի, հանի, տեղափոխի Երևան, վաճառի, ենթադրենք վերավաճառողներին։ Ունենք այս խնդիրները, ունենք ուրեմն Վրաստանի, Ուկրաինայի եւ Եվրոպայի ծաղիկի այդ հաշվենք, բայց կարող է այդքան էլ չձգի։ 2 միլիոնա ծաղիկ հանեցին։ Մի հատ 5500 գնացել էր Լիտվա, որ սենց պետական կառավարական մակարդակով սենց ցույց տվեցին, այն նույն Արցախի պատերազմի այդ պաթետիկ ոճով։ Մի երկու մեքենա գնացել է Ուկրաինա, պլյուս դրան էս էլ հաշվի առեք, որ պետությունը դրա համար սուբսիդիա է տալի, որ ինչ որ ձևով կարճաժամկետում ինչ որ ձևով ձեռնտու է, կամ այդ ծաղիկի արտահանումը որ կատարում են, իրենց վնասը մեղմելու համար են անում մարդիկ, ոչ թե շահույթ ստանալու արդեն, որովհետև իրանք պիտի թափեն։ Այս գործոնները պիտի հաշվի առնենք ու հասկանանք։ Էդի կարա իշխանությունը ցույց տա ձեռք բերում հաղթանակ, բայց դա հաղթանակ չէ, դա պարտությունը կամ վնասը նվազագույնի հասցնելու այն վերջին ճիգերն է արտադրողների ու ասեմ կառավարությունը այդ արտահանման թեմաների մեջ որևէ գործառույթ չունի էլի։ Դե պղպեղը Հայաստանում 2-3 պղպեղի ջերմատուն կա, ամենամեծը Սպայկային է, Սպայկայի պղպեղն է, ինքը որոշակի սուբսիդավորում է, Սպայկայի հետ իրենց հարցերը կլուծեն։ Սպայկան հիմա էլ լուրջ խախտում, լուրջ տուգանքների տակ է, դա արդեն իրանց գործն է, իրանք ինչ կանեն, ոնց կանեն, մեկը ռուսական շուկա չի մտնում, ու ունենք այս խնդիրը, հեսա շուտով, երբ որ դեղցը նեկտարինը, ներկա պահին ոչ մի լավատեսական բան չեմ կարող ասել։ Դե ձմերուկ Հայաստանից չի արտահանվել, հիմնական արտահանվել է դեղց, նեկտարին, սալոր, սեղանի խաղող, պլյուս տեսեք, տեխնիկական խաղողից չենք խոսում, բայց եթե այս սահմանները այս փակ վիճակում մնա, կոնյակ, սպիրտային գործարանները, մթերող գործարանները, ովքեր կոնյակ ու գինին են արտադրում, չեն կարողանալու մթերել, որովհետև ռուսական շուկան փակվել է, մենք տարին 100 միլիոն շշից ավել արտահանում ենք ունեցել ռուսական շուկաներ։ Եթե այդ մեր սպիրտային խմիչքներն էլ չեն կարողանում հանել, արդյունքում դուրս է գալիս, որ մեր իրանց մոտ գերկուտակում է լինելու ապրանքի, իսկ մանավանդ սպիրտային խմիչքը Եվրոպայում կարելի ասել բացարձակ որևէ ձևով մրցունակ չի, մենք ունենալու ենք շատ մեծ խնդիրներ։ Ու եթե սահմանափակումները ավելի շատ ձգվի, ես հիմա վերամշակող արտադրանք արտահանողների մասին եմ ասում, սկսած սպիրտային խմիչք արտահանողներից, տեսեք, ռուսական ցանցերում, երբ որ դու սպիրտային խմիչք ես արտահանում, այդ ցուցափեղկերի վրա դու ցուցափեղկի համար, այս տարածքի համար դու վճար ես վճարում։ Ոնց որ ամսական վճար կա, որ քո ապրանքը այդ ցուցափեղկի վրա շարվի եւ ներկայացվի եւ գնորդը գնի։ Երբ որ դու էլ ապրանք չես կարող մատակարարես, այդ ցուցափեղկը բաց անում, քո տեղը գալիս են քո կոնկուրենտները, այլ երկրների արտադրողներ, այլ ֆիրմաներ։ Հետո դու այդ նույն ցուցափեղկը շատ դժվար է հետ վերցնել կամ կարելի ասել անհնար է։ Դու կարող ես արդեն ավելի վատ, եթե ցուցափեղկը լավագույն տեղը դեմքի բարձրության վրա ցուցափեղկերն են, որտեղ մարդը անցնում է աչքի իներցիայով այդ խմիչքը տեսնում է, վերցնում է։ Եթե դու դրանից բարձր կամ ցածր ցուցափեղկ եղավ, դա արդեն ազդում է քո վաճառքի վրա։ Դա էլ է շատ կարևոր գործոն, որ պիտի հաշվի առնենք, ու միայն այս փակել բացելուց չէ, էլ այդ փակելու հետևանքները մի քանի ամիս իրեն ցույց են տալու։ Այո։ Տեսեք, ամենահետաքրքիրը, այս մասին ես խոսում եմ արդեն 8 տարի։ Երբ որ դու քո քաղաքական ուղղվածությունը վերցնում ես Եվրոպա, ԵՄ, ԵՄ շուկա, դու դրան պիտի առնվազն սկսես նախապատրաստել։ Ես որ Նիկոլին ասում են հակառուսական քաղաքականություն ա վարում, ես ծիծաղում եմ։ Հակառուսական քաղաքականություն վարողը իր երկրի առևտուրը, առևտրային կախվածությունը Ռուսաստանից այն ծավալներով չէր մեծացնի, ինչ որ ինքն է արել։ Մենք այլանդակ ձևով կախված ենք։ Նիկոլի ժամանակ մեր կախվածությունը ռուսական շուկայից շատ ավելի շատ մեծացել է, քան 18 թվականին։ Թվերով էլ կարող եք նայել, առևտրաշրջանառություն, ամեն ինչ։ Եւ հետաքրքիրը ո՞րն է, եթե դու ուզում ես եվրոպական շուկա մտնել, առնվազն 10 կետ դու պիտի կատարեիր տնային աշխատանք, որը միայն եվրոպական շուկա չէ, քո բնակիչ ամենաառաջինը այդ ապրանքի արտադրության հետագծելիություն էր պետք։ Դեղցի արտադրության, օրինակ, դեղց պիտի արտահանվի եվրոպական շուկա, այդ դեղցի արտադրության հետագծելիություն պիտի ունենաս։ Այսինքն, այդ դեղցը աճեցնող ֆերմերը Ինչ թունաքիմիկատներ ա տվել, ինչ պարարտանյութեր ա օգտագործել, ինչ բուժումներ ա արել, ինչ այլ գործողություններ ա արել, եւ ըստ դրա հիման վրա այդ օգտագործվող քանակների հասկանայիր այդ ապրանքի մեջ, արդեն դեղցի մեջ թույլատրելի նորմերը գերազանցում ա, թե չի գերազանցում, որ քո մթերման կայանը, երկրորդ ամենակարևորը, մթերման կայան պիտի ունենայիր, որ դրանք էլ մթերեին, որ տարբեր ֆերմերների ապրանքը տարբեր որակի չլինեին։ Ու դու կարողանայիր մի որակի ապրանք արտահանեիր եվրոպական շուկա։ Պլյուս դրան, նաև այդ սորտերի ուսումնասիրություն պետք էր արվել, հստակ լոգիստիկ խնդիրներ պիտի լուծվեր, ամեն ինչ պիտի արված լիներ, ՍԱՏՄ-ն իր տեղում լիներ, որ վերահսկեր էս ամեն ինչը, պլյուս վերահսկողություն թունաքիմիկատների, պարարտանյութերի վաճառքի մեջ, որ ցանկացած մարդ իր ուզած քանակի թունաքիմիկատ չկարողանար առնել։ Էս ամեն ինչը անելուց հետո նոր արդեն դու պատրաստ կլիներ եվրոպական շուկա մտնելու։ Մեկ էլ, սիրելի ունկնդիրներ, մի բան էլ, այն որ մի ֆուռ, երկու ֆուռ, հինգ ֆուռ, լավ, 50 ֆուռ մտնում է, դա եվրոպական շուկա մտնել չի։ Երբ որ դուք նայում եք, ինչ ծավալներով են այլ երկրները մատակարարում պտուղ բանջարեղեն, թե եվրոպական շուկա, թե միջազգային այլ շուկաներ, մեզ մոտ ծիծաղելի ցածր ցուցանիշներ են, ու դուք չեք պատկերացնում, ինչ է եվրոպական շուկան, ինչ է 500 միլիոնանոց շուկան, ոնց պիտի աշխատես այդ շուկայի հետ, ինչ փաթեթավորում է, այդ որ արկղով ծիրանը հանում են Ռուսաստան, եվրոպական շուկան, խանութը, խանութի ցանցը ծիրանը արկղով չի վաճառելու, ինքը հատիկով է վաճառելու, այդ հատիկով վաճառելու համար դու պիտի սիրուն տուփեր ունենաս, այդ տուփերի մեջ երկու հատ, երեք հատ կամ մի հատ, կախված արդեն ուսումնասիրությունից, ինչ փաթեթավորմամբ, ինչ տուփով է, ծիրանդ ինչ գույն պիտի լինի, ծիրանի գույնը նույնիսկ հաշվի պետք է առնել, որտեվ Եվրոպայում մի քիչ ավելի ուրիշ գույնի ծիրան են նախընտրում, այնտեղ ավելի գազարագույնի մոտ է, մեր ծիրանը դեղին է, իրանց աչքին անսովոր է։ Ու սենց բազմաթիվ այլ խնդիրներ կա, որ պիտի Իսկ ինչ անեին։ Իսկ ինչ անեին, ասեին ձեզ խաբել ենք։ Չեն կարող ազնիվ լինել։ Բայց հետաքրքիրն է, հա, տեսեք, հետաքրքիր օրինակ, ինքը կարող ասի ես ազնիվ եմ, ես հեսա մաքսատուրքերը հանում եմ, մաքսատուրք չկա, 50 միլիոն եվրոյի ձեզ օգնություն տվեցի եւ այլն, բայց այստեղ մյուս կողմն է, մեդալի մյուս կողմն է կարևոր, այդ 50 միլիոնը արտահանվող Հայաստանից 1.2-ից 1.4 միլիարդ դոլարի մեջ 3-4% է անում։ Պլյուս այդ մենակ մաքսազերծում հանելը, ինքը կասի, հա, մաքսազերծումը հանել եմ, բայց մեղավոր եմ, որ քո ապրանքի մեջ պեստիցիդը շատ է, ես իմ շուկա չեմ կարող մտցնեմ, իմ եվրո, իմ համար մարտը բացարձակ արժեք է, իսկ բացարձակ արժեքը պետք է ուտի լավ որակի սնունդ։ Ես չեմ կարող ինձ թույլ տամ քո թունաքիմիկատները թույլատրել նորմը գերազանցող քանակով ապրանքը մտնի մեր եվրոպական շուկա։ Կներես, ես դրա համար ամեն ինչ արեցի, ես ազնիվ եմ իմ տեսակետի մեջ։ Այդ ազնվության մյուս կողմն է պետք։ Այնց այդ կողմը այնա, որ դու պետք է արդեն ճիշտ աշխատած լինեիր քո ՍԱՏՄ-ով, բոլոր շուկայի ուսումնասիրության, տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովից սկսած բոլոր կառույցներով ճիշտ աշխատեր եւ հասցնեիր նրան, որ այսօր մենք պատրաստ լինենք եվրոպական շուկա մտնելու։ Հիմա տարեվերջին վարկեր փակել, այսպես դա նշանակում է, որ ուղղակի կոլապս է լինելու։ Դա ոչ թե լինելու է, արդեն կոլապսը կա, մի հատ գնացեք ջերմատները, տեսեք մարդիկ ինչ վիճակ են, ձկնաբուծարան, մի հատ ձկնաբուծարան գնացեք, տեսեք այդ մարդիկ ձուկը կա, հələ ձուկը ի տարբերություն ծաղիկի, կարաս մի 5 ամիս պահես, կերակրես, ինքը սատկի չփչանա, բան չլինի, հետո տեսնես ինչ ես անում։ Բայց այդ ծաղկի ոլորտը ու մնացած որոշ ոլորտներ, լուրջ խոցելի ոլորտներ։ Ծաղկի մասին բազմիցս խոսացել ենք, բազմիցս ասել ենք, մենք պարենային անվտանգություն ունեցող երկիր ենք, Հայաստանում պիտի ծաղկի արտադրությունը այսպես չաճի, վաղը որ սահմանը փակվի, մենք ունենալու ենք խնդիրներ, չկա։ Ունենք, արդեն ունենք այդ խնդիրը։ Ու հետևապես անհեռատես քաղաքականության այս խնդիր առաջացած այս խնդիրները գրեկ պաթոսով սենց փաթեթավորելը ինձ համար բավական տհաճ բան է։ Այսքանը։ Ես այս պահին առաջարկ չունեմ։ Բնականաբար պիտի վերանայի, եթե կարողանա, էլի։ Ու ամեն ինչը փչացնելուց հետո չհասնի, պիտի առաջինը չհասներ այս աստիճանի, այս վիճակի, այս մակարդակի, որ մի հատ էլ չմտածենք հիմի վերանայի, թե չվերանայի։ ու այնպիսի տուպիկի մեջ ենք, որ ես չգիտեմ արդեն, լուրջ չգիտեմ ինչ կարելի անել։ Դրանից հետո դեղց, նեկտարին, սալոր, հետո արդեն նորից գալիս է նեկտարին, հետո գալիս է նորից կամ ծաղկակաղամբ, տեսեք, քիչ է արտահանվել վերջի տարիներին, անցած տարի ծաղկակաղամբի այնպիսի դեֆիցիտ կար Հայաստանում, որ Պարսկաստանից ներկրվում էր, եթե կհիշեք, անցած տարի չէ, հենց այս տարի ձմեռը, կարտոֆիլը այս անցած տարի քանակը նորմալ էր, այս տարի դեռ կարող են ցանել, եւ Ռուսաստան ամենաշատը արտահանվել է 22 թե 23 թվականին, մոտավորապես 40,000 տոննա կարտոֆիլ էր արտահանվել։ Հետո 23 թվականին Ռուսաստանում այնքան իջավ կարտոֆիլի գինը, գիշեք այդ մասին ես Facebook-ով էլ գրեցի, Ռուսաստանում այնքան էին ցանել, կարտոֆիլի գինը իջել էր 5 ռուբլի, 8 ռուբլի, կներեք, Դա մոտավորապես 40 դրամ էր անում, եւ մեր ֆերմերներին հորդորեցի, ասեցի, ինչքան հնարավոր շուտ ձեր կարտոֆիլը վաճառեք, որտեվ եթե Ռուսաստանից եկավ, չեն կարող։ Մեր ֆերմերները իներցիայով էլի, ինչպես բոլոր տարիները, չվաճառեցին, պահեցին, այդքան ռուսական կարտոֆիլը մտավ տեղական շուկա, հետո լճացավ, ստիպված իրանց կարտոֆիլը թափեցին։ Արդեն 24-25 թվականին կարտոֆիլի արտադրությունը Հայաստանում բավականին նվազեց այդ նախորդ տարվա կորուստների հետ կապված, տենց գնային մեծ այդ խնդիրների հետ կապված։ Ու այս տարի չգիտեմ ինչքան ա ցանվել կամ ինչքան են փորձելու ցանեն որոշակի շրջաններում, ժամանակը ցույց կտա։ Այդ արդեն պետական վիճակագրություն ա, պիտի ստուգեն։ Ոչ։ Ծաղկի հետ կապված ասեցի, սպիրտային խմիչքների հետ ասեցի, ընդհանուր արտահանվող պտուղ բանջարեղենների գումարայինով կարող եմ ասել, մոտավորապես 170-ից 200,000 տոննա է արտահանվում, ընդհանուր ամբողջ պտուղ բանջարեղենը միասին։ Պատկերացրեք, այդքան չէ, եւ գումարայինով 1.2-ից 1.4 միլիարդ դոլարի գյուղատնտեսական ապրանք ա արտահանվել անցած տարի, չեմ հիշում, կամ 1.2 էր, կամ 1.4 միլիարդ դոլար էր։ Հիմա այդքան արտահանումը խնդրի լավ, թող 100 միլիոն եվրո խոստանա, 100 միլիոն եվրոն 1.4 միլիարդի հետ համեմատած ոչինչ չի։ Ու ասեմ, իրանք շատ ավելի ազնիվ են, քան մեր իշխանությունները, շատ անգամ ավելի։ Ես էլ եմ շնորհակալ։